Ես մի անգամ դրա վերաբերյալ էլ արտահայտվել եմ, հաշվի առնելով այն, որ պաշտոնավարումը այս փուլում մինչև 2020 թվականը Հայաստանինն է, որոշումը կկայացվի արդեն 2 օրվա ընթացքում։ Եթե հոգուտ մեջ չլինի, եթե մեր բելարուսում ինչ կլինի։ Ես այդպես այդպես չէի ձևակերպի հոգուտ ինչ որ մեկին։ Ձեռնտու։ Եթե Հայաստանի ներկայացուցիչը կա նորմատիվ իրավակարգավորում հապկում, պետք է որոշում կայացվի երկրի ղեկավարների կողմից։ Այս փուլում մեր հերթն է։ Պաշտոնապես ունենք առաջարկը, մեկ առաջարկ ենք ես ճիշտ ասած ես չեմ զբաղվում։ Իսկ Հարությունյանի մասին չպատասխանեցիք, ամեն դեպքում ինքը կառաջադրվի մեր կողմից, թե ոչ։ Ես տեղեկ չեմ։ Երբ որ իրեն աստիճանա լույս են արել, դա որևէ կերպ խոչընդոտել է իր տեղնացությանը։ Ես տեղյակ չեմ իր տեղնացության վերաբերյալ։ Այսինքն պաշտոնապես։ Պաշտոնապես ես չեմ կարող։ Պարոն, այս բանին որևից է հաստատում անել տեղնացուի վերաբերյալ։ Տեղեկացված չեմ։ Եթե ՀԱՊԿ-ում ամեն դեպքում որոշվի, որ պետք է քարտարություն անցնի Բելարուսի, սա ինչպես կգնահատեք մեր երկրի համար եւ արդյոք դիվանագիտական առումով կարելի է ձախողում կամ բացթողում համարել կամ ոչ դրական ամեն դեպքում արդյունք։ Ես եկեք երկրորդ սպասեմ, որովհետեւ կարող են լինել որոշակի քաղաքական պայմանավորվածություններ, որից որոշել ես ուղղակի տեղեկ չեմ։ Բայց կարծում եմ, ես մի անգամ արտահայտել եմ իմ սկզբունքային մտածումը նաև, որ Հայաստանը պետք է շարունակի իր պաշտոնը։ Այդ դեպքում ինչպես է գնահատում Փաշադրովի հետ քանչման պրոցեսը, այսպես դուք գիտեք երևի։ Նախաքննության շրջանակներ։ Արդյոք որտեղ դիվանագիտական առումով շատերը քննադատում են, ասում են, որ պետք չէ սա մեզ վնաս է, կարելի էր կամ առնվազն հետ կանչել։ Ես զբաղվում եմ գնահատական